Amen. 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 Hayır. Park değil o çöl. Aleluya. Esos. Asto siro masin piti khosem. Gidek. Մտադրություն ունեի աստծո վախի մասին խոսել, բայց դրանից առաջ որոշեցի աստծո սիրո մասին խոսեմ, որ ճանապարհը բացվի, որ տեսնեք թե որքան է հավասարակշռված, որքան է ներդաշնակ աստծո խոսքը, ալելույա, ուրեմն եթե աստվածից կյանք տա, հաջորդ պատգամի հնարավորություն տա, արդեն դու գիտեք ինչի մասին պիտի լսեք, բայց հիմա, Աստվածաշունչն ասում է, որ Աստված սեր է։ Ամեն, փառք Տիրոջը։ Եվ երբ մարդն իմանում է, որ իրեն ինչ-որ մեկը սիրում է, երբ իմանում է, որ Աստված է իրեն սիրում, սա ամեն բան փոխում է այդ մարդու կյանքում։ Եթե հասկանում ես, ինչի մասն եմ խոսում, ասա ամեն։ Սերն Աստծո բնությունն է։ Աստված սիրում է մեզ, հավատում եք արդյոք սրան։ Ուզում եմ հարցնել, այստեղ կան մարդիկ, որոնք կարիք ունեն իսկական սիրո, որ լինեն սիրված և իրենք սիրեն։ Կան այդպիսի մարդիկ, ես դրա կարիքն ունեմ, ես կարիքն ունեմ, որ ինձ սիրեն, և ես կարիք ունեմ, որ իմ սերն արտահայտեմ, որովհետև սերը մի պրոբլեմ ունի, մի խնդիր ունի, ուզում է արտահայտվել, ցուցադրվել, սա Աստված իր սերը ցուցադրեց, ցույց տվեց, որ ուներ մեր հանդեպ, ալելույա, փառք Տիրոջը, իմ սիրելի քույրեր եղբայրներ, այս շաբաթ ես նորից թերթեցի, նոր տպագրություն էր եղել ինձ մի օրինակ նվիրեցին, Ռիչարդ Վումբրանդի «Չարչարված Քրիստոսի համար» գիրքը, շատ մեծ գիրք չի, գրքույկ է, ովքեր են կարդացել, եթե կարդացել եք, լավ, եթե չեք կարդացել, գիրքը պատմություն է քրիստոնյաների տառապանքից, չարչարանքներից Ռումինիայի քրիստոնյաների, սովետական, ռումինական բանտերում և այդ կալանավայրերում։ Նրանք, ովքեր կարդան առանց արցունքի չեն կարող գիրքը կարդալու անցնել, բայց հեղինակն ենդեղ պատմում է այդ բանտերում անասելի չարչարանքներից, զրկանքներից, ծրտից, սովից, ծեցից ավելի դաժան ինչ-որ մի երևույթի մասին, որը կոչվում է ուղեղի լվացում։ Եվ անընդհատ կրկնվող, մարդում ոչնչացնող բաներ, օրինակ, դրանցից մեկը, դա որովհետև շատ կար, բայց ես մեկը, ձեզ այլևս ոչ մեկը չի սիրում, ձեզ այլևս ոչ մեկը չի սիրում, ձեզ այլևս ոչ մեկը չի սիրում, և այդպես մի օր, երկ օր, մի շաբաթ, մի ամիս, մի տարի, երկու տարի, յոթ տարի, ութ տարի, բացարձակ մեկուսացման մեջ, ոչ մի կապ դրսի հետ, բոլորը ձեզ մորացել են, բոլորը ձեզ ուրացել են, ձեր ընտանիքներն էլ ձեր չես սիրում, ձեր ընտանիքներն էլ ձեր արածը չեն հասկանում, կատարյալ մեկուսացման մեջ, ոչ մի լուր դրսից, ոչ մի լուր ներսից չկա, և մարդը մտածում է, որ իսկապես էլ ինքը սիրված չի ոչ մեկի կողմից, և սա շատ դաժան իրականությունը, այդ մարդն է պատմում, վերջապես 8-րդ տարին լրանալուց հետո առաջի բանտարկությունը 8 տարի է լինում, երկրորդը 6 տարի, 14 տարի նստելուց հետո, երբ որ տեսնում է, որ չէ մարդիկ իրանը կատմամբ շարունակում են սեր ցուցադրել, ավելին իր բացակայության ժամանակ, իր ընտանիքի նկատմամբ, գաղտնիաբար, իրենց կյանքը զոհելով, իրենց կյանքը վտանգելով, մարդիկ են իր ընտանիքի համար բարություն և բարերարություն արել, փոխվում է ամեն բան, գիտեք, սա շատ կարևոր է, որ մենք իմանանք, շատ կարևոր է, որ մենք իմանանք, որ Աստված սիրում է մեզ, և գիտեք, ասում են, մենք այդպիսի սովորություն չունենք, և իսկապես,
վատա, որ այդպիսի սովորություն չունենք, տանը, ամեն տեղ, իրար ասենք, որ ես սիրում եմ քեզ, ասեք, մի խնայեք, հետո, երբ որ անշնչացած պարկած լինի, քանի անգամ ուզում ես ասա, գիտես, ես շատ էի ուզում, որ ասեի, որ ես քեզ շատ եմ սիրում, դե ուզում ես ասա էլ, սպասում ես մինչև ես վիճակի, ասեք, թող իմանան, ասեք, թող իմանան, ասեք, որ սիրում եք, ում որ սիրում եք, ասեք, դրանից վտանգ չկա, երես կարմի, Տեր իմ Աստված, եթե երես պիտի առնի մեկը, որ լսի իրեն սիրում են, ուրեմն ինքը անուղղելի երես առածա, նրանից էլ ոչինչ մի սպասեք, բայց երբ որ իսկապես գիտես քեզ սիրում ա մարդը, մանավանդ երբ որ դու իրան ոչինչ չես արելու, ինքը քեզ սիրում ա, ամեն բան փոխվում ա, քո վերաբերմունքն ա փոխվում, ամեն, փառք Տիրոջը, Աստվածաշնչի մեջ բառեր կան, որոնք շատ ծանր են, շատ ծանրակշիռ են, և նրանց չափն ու կշիռը չենք կարող որոշել, օրինակ, տեսեք, հայրն ինչպիսի սեր շնորհեց մեզ, որ մենք Աստծո որդիներ կոչվենք, սրա համար աշխարհը չի ճանաչում մեզ, քանի որ նրան էլ չճանաչեք, եկեք հասկանանք, այս ինչպիսին չափի, կշռի, ինչի միավորը, և ընդհանրապես, եթե խոսում ենք Աստծո սիրո մասին, խոսում ենք Աստծո մասին, իսկ Աստված տիեզերքը, ոչ թե ես երկրագունդը, տիեզերքը թիզով ա չափում, դե հիմա պատկերացրեք, որքան ա մեծ Աստծո սերը, որոշեք, ուրեմն հասկացեք, որքան ա մեծ ինչպիսի բարի կշիռը, օրինակ, Հովանու 3:16, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, եկեք հասկանանք այստեղ էլ այնպեսը, ինչքանը, ինչ տարածությունը, ինչ ծանրությունը, կշիռը, թե միգուցե ուրիշ չափումը, համենայն դեպս, սա շատ ծանրակշիռ բառը, այնպես ինչպես Աստված բառը, որովհետև Աստված սեր է, ով կարող է կշռի Աստծուն, ով կարող է չափի Աստծուն, երբ որ նորից կգնեմ, տիեզերքը թիզով է չափում, ուրեմն հասկանանք շատ կարևոր բաներ, առաջի կորինթացի 13:13-ում գրված է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, և Աստծո սերը, և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ լինի, ալելույա, Աստծո սերը, այս երեք կարևոր բանը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը, սրանք այն հաստատություններն են, սրանք այն ճշմարտություններն են, սրանք այն իրականությունն են, որ մարդուն վերափոխում են, առանց այս ճշմարտությունները հասկանալու ոչ ոք չի կարող վերափոխվել, առաջի Հովանու 4:8-ում գրված է, նա ով չի սիրում, Աստուն չի ճանաչել, որովհետև Աստված սեր է, ուզում եք իմանաք, Աստուն ճանաչել եք, թե ոչ, նայեք ձեր կյանքին, գիտեք, Աստվածաշունչը մեզ հետ կատակ չի անում, եկեղեցին էլ, իրար խուտուտ տալու տեղ չի, իրար սիրաշահելու և բարեմաղթանքներ, կենացներ ասելու տեղ չի, եկեղեցին Աստծո ճշմարտությունները հրատարակելու տեղ է, ամեն մեկս եկեղեցում պիտի ճանաչենք Աստուն, պիտի ճանաչենք Աստծո խոսքը և պիտի ճանաչենք մեզ, շատ հստակ, նա ով չի սիրում, Աստուն չի ճանաչել, դերասանությունը թող, խաղ մի արա Աստվածաշնչի հետ, խաղ մի արա տիեզերքի մեծության ճշմարտության հետ, նա ով չի սիրում, Աստուն չի ճանաչել, որովհետև Աստված սեր է, սրա վրա ես երկար կարող եմ կանգնել, այսօր շատ համարներ եմ կարդալու, որ ամեն մի համարի վրա շատ երկար ես կարող եմ կանգնել, բայց ժամանակը թույլ չի տա, ես պետք է հասնեմ իմ ասելիքը ամբողջությամբ ձեզ ներկայացնելու, առաջի Հովանու 4:16, և մենք ճանաչեցինք ու հավատացինք այն սիրուն, որ Աստված ունի մեր հանդեպ, Աստված սեր է, և ով մնում է սիրո մեջ, Աստծո մեջ է մնում, Աստված էլ նրա մեջ,
ուշադրություն դարձրեք, չի ասում, ով մնում է Աստծո մեջ, սիրո մեջ է մնում, այլ, ով Աստծո մեջ է մնում, նա, ով սիրո մեջ է մնում, նա Աստծո մեջ է մնում, ամեն, հասկանում եք այս տարբերությունը, բառը խաղ չի էստեղ, ով մնում է սիրո մեջ, նա մնում է Աստծո մեջ, ես Աստծո մեջ եմ, Աստված էլ իմ մեջ է, իսկապես, ես կուզեմ, որ այդպես լինի, Սուրբ Գիրքն ուզում է, որ մենք այսպիսին լինենք, մեր նպատակը հենց սա է, որ հաշվի չառնելով որևէ հանգամանք շարունակում ենք նորից ու նորից ճշմարտություններ ասել, ոմանց դուրը չի գալիս, ես գիտեմ այսօր մարդիկ ինչ են ուզում լսել, բայց այսպիսի մեծության, կարևորության, հարցերը թողած մաներ, մուններ, ժամանակավոր բաների մասին, ես չեմ ուզում, որ դրանց մասին խոսելով իմ ժամանակը ծախսեմ. Ուրեմն, ով մնում է սիրո մեջ, նա մնում է Աստծո մեջ. Ալելույա! Ես ուզում եմ մնալ սիրո մեջ, որ վստահ լինեմ, որ Աստծո մեջ եմ. Բայց երբ որ մտածածին, կամ պատկերավոր կերպով ես պատկերացնում եմ, որ Աստծո մեջ եմ, դա չի նշանակում, եթե սիրո մեջ չեմ, դա ճիշտ չի արդեն. Ոչ թե Աստված սիրում է, թեև դա մեծ ճշմարտություն է, այլ Աստված սեր է, սրա տարբերությունն էլ պիտի հասկանանք. Ոչ թե Աստված սիրում է մեզ, թեկուզ այո Աստված սիրում է մեզ, դա շատ մեծ ճշմարտություն է, բայց Աստված սեր է, ամբողջությամբ, Աստված սիրո աղբյուրն է, իսկ ինչ է սերը, Աստծո սերը անսահման է, անընկալելի, բայց եկեք փորձենք, որքան, որ հնարավոր է հասկանալ Աստվածաշունչը, որքան մեզ սովորեցնում է, փորձենք հասկանալ, ինչու է սա կարևոր, որովհետև երբ սա իմանանք և սրան հավատանք, շատ բան կփոխվի մեր կյանքում, հավատացնում եմ ձեզ, մի քանի բաների մասին ես պիտի ամեն մի խոսքի վերաբերյալ որոշ մեկ երկու րոպե վերցնեմ. Աստծո սիրո, Աստծո սերը պատճառ չունի, Աստծո սերը անպատճառ է, ուշադիր լսեք, մի քանի կետով պետք է անցնենք, Աստծո սերը ոչ մի պատճառ չունի, աշխարհում մենք սիրում ենք, մեզ սիրում են, ինչ որ պատճառով, աշխարհի սերը միշտ պատճառով է և պայմանով է, Աստծո սերն այդպես չէ, Աստված մեզ ինչ որ մի բանի համար կամ ինչ որ մի պատճառով չի սիրում, պայման և պատճառ չկա Աստծո սիրո համար, որ մեզ սիրում է, մենք ոչինչ չենք կարող անել, որ Աստված սիրի մեզ, կամ չենք կարող այնպիսի բան անել, որ Աստված էլ չսիրի մեզ. Ես գիտեմ, որ համարձակ հայտարարություններ եմ անում, բայց մինչև վերջ կլսեք. Ոչ ոք, անգամ մենք ինքներս չենք կարող Աստծուն խանգարել, որ նա այլևս մեզ չսիրի. Աստված սիրում է մեզ և վերջ, որովհետև Աստված սեր է. Սա քեզ չի զգաստացնում, սա քեզ չի ուրախացնում, ես չեմ մտածում, որ քեզ երես առածը դարձնում կամ սանձարձակ, որովհետև սա ստապեցնում է, Աստված ինձ սիրում է առանց պատճառի, ես սիրում եմ ամեն լսել, Աստված ինձ սիրում է առանց պատճառի, ալելույա, ոչ մի լավ բան չես կարող անել, որի պատճառով Աստված քեզ ավելի շատ սիրի, և ոչինչ չես կարող անել, որ նա քեզ էլ չսիրի, ոչ մեղքը, ոչ սայթակումը, ոչ մեղավորությունը, չեն կարող Աստուն ստիպել, որ մեզ չսիրի, նա միշտ սիրել է, սիրում է և սիրելու է, որովհետև Աստված սեր է, ինչ որ մեկը կասի լավ հեքիաթա, բայց իրականություն նա այն է, որ սա բացարձակ ճշմարտություն է, ես քեզ կտանեմ Աստվածաշնչյան այն հիմքերի, այն աղբյուրների մոտ,
որոնք ապացուցում են աշխարհ մարդությունը։ Ես ինձանից ոչինչ չեմ հնարել։ Իմ միտքը անգամ այդքան հեռու չի կարող գնալ, որ այդպիսի բաներ մտքովս անցնի, որովհետև մենք բոլորս դասիրակվել ենք, դու քեզ, ես ինձ, դու բերեցիր, ես տարա, խաղ։ Մայրիկ էլ քեզ չի սիրում, որովհետև դու չարություն արեցիր։ Ինչպիսի կեղծիկ, ինչպիսի սուտ։ Եվ եթե դա իրականություն է, ուրեմն դա նաև ողբերգություն է։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ալելույա։ Եփեսացիս առաջի գլխի 4-5 խոսքերում գրված է. Ինչպես որ նրանով մեզ ընտրեց աշխարհը ստեղծելուց առաջ, որ սիրով մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առջև։ Նախասահմանեց մեզ որդեգրության Հիսուս Քրիստոսի միջոցով, ըստ իր կամքի հաճության։ Երբ աշխարհը ստեղծելուց առաջ, ես ինչ որ բան չեմ հասկանում։ Աշխարհն ստեղծելուց առաջ, եթե նա սահմանեց, որ մենք որդեգիր լինենք եւ սիրեց մեզ, այդ աշխարհը ստեղծելուց առաջ ինչ լավ բան արեցիր դու, որ դեռ աշխարհը չկար, որ նա սիրեց քեզ։ Երբ ոչ միայն դու չկայիր, այլ աշխարհն էլ ստեղծված չէր։ Ալելույա։ Ես ուղղակի հաճույք եմ ապրում Աստծո խոսքից։ Ես ուղղակի հիացմունք եմ ապրում, ալելույա։ Աստված մարդկանց սիրում է ոչ թե լավ արարքների համար, այլ այն բանի համար, որ մարդու մեջ իրենից բան կա։ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ, ալելույա։ Նա մարդկանց չի սիրում իր մարդկան իրենց բարության կամ բարեգործության համար, այլ որովհետև նա մեր Տերը անասելի բարի է եւ սիրում է մարդկանց անգամ իրենց մեղքերի մեջ։ Նա սիրո աղբյուրն է, նա սիրում է ոչ թե արձագանքում է լավին կամ վատին։ Երբ որ դու արձագանքում ես լավին կամ վատին, լավի դեպքում սիրում ես, վատի դեպքում ատում ես, բայց Աստված չի արձագանքում, Աստված սիրում է։ Աստված ոչինչի չի արձագանքում։ Բոլորս մենք արձագանքում ենք Աստծուն, բայց Աստված մեզ չի արձագանքում, որովհետև մենք արձագանքում ենք Աստծո սիրուն, ինչպես Հովանեսը կարդամ քիչ հետո, եթե Աստված մեզ այսպես սիրեց, եկեք արձագանքենք, մենք էլ պարտավոր ենք եղբայրներին սիրել։ Բայց Աստված ոչ մի բանի չի արձագանքում։ Աստված ամեն ինչ անում է այնպես, ինչպես իրեն հաճելի է լինում։ Փառք Տիրոջը, նա սեր է և սիրում է առանց որևէ պատճառի։ Աստծո սերն անպայմանական է և առանց պատճառի է։ Սերը բխում է Աստծուց և ոչ մեկի հետ ոչ մի կապ չունի։ Ռուբիկ եղբայր, դու ոնց որ թե իմ աստվածաբանությունն ես կործանում, լավ էլ անում եմ, հերիքա, մտածես, որ դու ինչ-որ լավ բան արեցիր, որ Աստված քեզ սիրեց ու փրկեց։ Սա հերյուրանք է Աստծո հասցեին։ Դու ոչինչ էլ չէիր կարող անել, որն արժանանար Աստծո սիրուն։ Ասա, հասկանում եմ։ Ինչ-որ մեկներ թող ասի, եթե դու չէիր կարող անել, դա չի նշանակում, որ ես էլ չէի կարող անել։ Դե տես, լավն էլ մնա, բայց ուշադիր լսի, մինչև վերջ կարծիքդ կփոխես քո մասին։ Մենք հաճախ ինչ որ մեկին ասում ենք, հավատում ես, որ Աստված բժշկում է։ Այո, սրան պիտի հավատանք, բայց գլխավորը դա չի, գլխավորն այս է, հավատում ես, որ Աստված սիրում է քեզ։ Մեկի վրա խաչ չքաշեցինք, դա ճշմարտություն է, բայց դա կարևորը չի, դա հետևանքն է։ Դու հավատում ես, որ Աստված սիրում է քեզ։ Ալելույա, փառք Տիրոջը։ Երկրորդը, Աստծո սերը ոչ միայն առանց պատճառի է, այլ նաև հիմնավորված չի։ Հիմնավորված չի Աստծո սերը։ Դեռ Եդեմի պարտեզում ոչ մի պատճառ և ոչ էլ հիմնավորում կար, որ Աստված ծածկեց Ադամի և Եվայի մերկությունը կենդանու մորթիով։
Պատճառ չկար։ Ավելին պատճառ կար երկուսին էլ ոչնչացնելու։ Դեռ նոր ստեղծված կավը անհնազանդ եղավ արարչին։ Եթե դառնանք մեզ ու հարցնենք, ինչ պատճառով Աստված սիրեց մեզ եւ փրկեց մեզ։ Եթե մեկն ասի, որովհետեւ հավատացինք, ուզում եմ իրեն պատասխանել. Հավատքը պատճառը չի փրկության, այլ հավատքը միջոց է, որով Աստծո փրկությունը ստանում ենք։ Ամեն։ Ալելույա։ Թող ամեն բան իր տեղը լինի, իր բարձրության վրա։ Ռոմացից 5-րդ գլխի 6-8 համարներում կարդում ենք, որովհետև երբ մենք դեռ տկար էինք, ես դու բոլորս տկար էին, Քրիստոսը որոշված ժամանակին մեռավ անբարիշտի փոխարեն։ Դու մի անբարիշտի ճանաչում ես, քո աթոռին ա նստած, ես էլ եմ մեկին ճանաչում, ես ամբիոնի հետևում ա կանգնած։ Երբ որ ես դեռ տկար էի, Քրիստոս որոշված ժամանակ իմ փոխարեն մեռավ։ Շարունակությունն ավելի հրաշալի է։ Արդարի համար, ինչ որ մի արդարի համար, հազիվ թե մեկը մեռնի, մի գուցե բարի մարդու համար ինչ որ մեկը համարձակվի մեռնել, բայց Աստված մեր հանդեպ իր սերը հայտնեց, երբ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեր փոխարեն մեռավ։ Նորից ասեմ, մեղավորներից մեկին դու շատ լավ ես ճանաչում, եւ քո նման ոչ ոք նրան չի ճանաչում։ Ամեն։ Ամեն։ Տեր, ես քո սերը չեմ հասկանում, ոչ մի հիմնավորում չկա, հասկանալ պետք չի, հավատա դրան, դու էլ այդպես սիրի։ Ամեն։ Դժվարա։ Մարդու կողմից անհնարին է, ոչ թե դժվար, բայց Աստված ասում է, որ պարտավոր եք։ Անգամ արդարի համար հազիվ թե մեկը ուզենա մեռնի, այսպես ասում, մարդիկ սիրում են իրենց կյանքը, եւ անարժան մարդու համար իրենց կյանքը չեն տա ոչ ոք դավաճանի, մարդասպանի, չարագործի համար իր կյանքը չի դնի։ Այդպես չի։ Դուք լսել եք, որ մեկը մի հատ դավաճանի համար գնա դատարան ու ասի, «Այդ դավաճանին բաց թողեք, ինձ այդ դավաճանի փոխարեն սպանեք»։ Լսել եք։ Սուրբ Գիրքն ասում է, անհնար է, անգամ լավ մարդու համար շատերը չեն, որ պատրաստ են իրենց կյանքը դնել, բայց Աստված մեր հանդեպ իր սերը հայտնեց, երբ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս իմ փոխարեն մեռավ։ Ալելույա։ Մենք բոլորս թշնամի էինք Աստծուն, մերժել էինք, չէինք հնազանդվել, դավաճանել էինք, հեռացել էինք, եւ արժանի էինք ոչ թե սիրո, այլ մահվան։ Եվ հենց այս վիճակում Աստված առանց պայմանի, առանց պատճառի, առանց հիմնավորման սիրեց մեզ եւ ուղարկեց իր որդուն, որ մեռնի մեր փոխարեն եւ մեզ ազատի մեր մեղքերից։ Աստված իր արդար որդուն մահվան մատնեց անբարիշտ մարդկանց փրկության համար։ Ես չեմ հասկանում սա, որովհետև ես մարդ եմ, որովհետև ես դաստիարակվել եմ քո նման, քեզ սիրողին սիրի, քեզ ատողին, գոնե եթե մի ատի, գոնե հեռացի։ Չէ, Աստված այսպես չի անում։ Դրանով Աստված ապացուցեց իր սերը։ Պատճառ, պայման, հիմնավորում չունի Աստծո սերը, նա սեր է, սիրո աղբյուր է, դա է հիմնավորումը եւ դա է պատճառը։ Ալելույա։ Որ Աստված քո նկատմամբ բարի է, դա քո բարության դիմաց չի, քո եկեղեցի գալու դիմաց չի։ Երեք, որ մեկին սոված էր, հաց տվեցիր, դրա դիմաց էլ չի։ Որ ամբողջ ունեցվածքը տվեցիր, վաճառեցիր ու աղքատներին բաժանեցիր, դրա պատճառով էլ չի։ Ուղղակի Աստված սեր է, որովհետև քո այդ արած ամեն բանը արժանի չի այն զոհին, որ Աստված կատարեց քեզ փրկելու համար, ինձ փրկելու համար։ Ամեն։
Aleluya. Երորդ, Աստծո սերը նաև անվերջանալի է եւ հավիտենական։ Ասեք ամեն։ Աստված սերը եւ Աստված հավիտենական է։ Ուրեմն նրա սերը հավիտենական է։ Նա Ալֆան եւ Օմեգան է։ Սկիզբը եւ վերջն է։ Նա է, նա էր, նա գալու է։ Նա է ամենակարողը։ Մեզ համար ժամանակը բաժանվում է անցյալի, ներկայի, ապագայի, բայց Աստծո համար ժամանակ չկա, նա հավիտենական է։ Աստված ժամանակը ստեղծել է տարածության հետ, եւ հայտնության գիրքը ասում է, որ մի օր ժամանակը չի լինելու։ Հալելույա։ Աստված հավիտենական է։ Ուրեմն նրա սերը հավիտենական է։ Ուրեմն ինձ ու քեզ համար հույս կա, որ Աստծո սերը մի օր չի վերջանա ժամանակի հետ կամ մեր մեռնելու հետ։ Հալելույա։ Հայտնություն 1:8. Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, ասում է Տերը։ Նա որ էր եւ որ գալու է, ամենակալը։ Հալելույա նրան, փառք նրան։ Նա հավիտենական թակավոր է։ Աստծո սերը անվերջ է եւ ոչ ոք, ոչինչ չի կարող փոխել սրանում։ Սաղմոս 51:2 Մովսեսի սաղմոսն ասա. Ով դեր սերնդից սերունդ ապաստան ես մեզ համար, երբ դեռ սարերը չէին ծնվել եւ չէր ստեղծվել երկիրն ու աշխարը, հավիտենությունից մինչեւ հավիտենություն դու Աստված ես։ Ալելույա։ Աստուն ճանաչող Մովսեսի աղոթքն ասա ու պնդում է Երեմիա 31:3. Տերը վաղուց երևաց ինձ եւ ասաց. Հավիտենական սիրով եմ սիրել քեզ, դրա համար ողորմությամբ քեզ դեպի ինձ եմ քաշել։ Հալելույա։ Հիմա հասկանում ես ինչու ես դու այստեղ։ Հիմա հասկանում ես թե ինչ եղավ։ Ինչու շեղվեցիր, ծայրահեղ դարձար, մոլորվեցիր ու քրիստոնյա դարձար։ Հիմա դու հասկանում ես։ Օրհնյալ լինի այն Աստվածը, որ ինձ սիրեց ու ինձ փրկեց, ու հիմա էլ հասկացնում է, թե ինչու ինձ փրկեց։ Հալելույա։ Օրհնյալ լինես դու։ Չորրորդը, Աստծո սերը անսահման է։ Անսահման, սահման չկա։ Ես հենց սկզբից ասեցի, կարող եք ասել, այդ այնպեսը, ինչ չափի միավորը, կարող եք ասել։ Ուրեմն Աստծո սերը անսահման է։ Աստծո սերը անհնար է սահմանափակել։ Աստված ամեն տեղ է եւ ամեն մեկի մոտ է իր սիրով։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Էնպես որ Աստված Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, մեզ ասում է, որ Աստված մեր բոլորի մոտ է։ Նրանով ենք ապրում, նրանով ենք շարժվում, նրանով կանք։ Հալելույա։ Հինգերորդը, Աստծո սերը անփոփոխ է։ Անփոփոխ է։ Մաղաքեա 3:6. Որովհետև ես եմ Տերը, չեմ փոխվում, եւ դուք չեք սպառվելու, ու շարունակում եք մնալ Հակոբի որդիներ, չեք սպառվելու։ Ես եմ Տերը եւ չեմ փոխվում, որովհետեւ Քրիստոս նույնն է երեկ, այսօր ու հավիտյան։ Աստված անփոփոխ է, Աստված չի փոխվում։ Եթե Աստված չի փոխվում, նա մարդ չի, որ միտքը փոխի, սերը փոխի, վատություն արեցիր, դրա փոխարեն ինքն էլ վատություն անի։ Չի փոխվում։ Հալելույա։ Սաղմոս 33:11. Բայց Տիրոջ խորհուրդը հաստատ է, հավիտյան։ Նրա սրտի մտադրությունները սերնդից սերունդ։ Հավիտյան, ասա հավիտյան։ Աստծո սերը հավիտյան է։ Սաղմոս 102:27. Բայց դու նույնն ես, եւ քո տարիները չեն ավարտվելու։ Հալելույա։ Աստված մի օր չի որոշելու, որ մեզ էլ չի սիրելու։
Անկամ եթե մի օր մենք որոշենք որ նրա սերը մեզ պետք չի, միևնույն է նա շարունակելու է սիրել մեզ։ Աստված սիրում է մեզ միշտ։ Ցանկացած իրավիճակում, ցանկացած տրամադրության ժամանակ։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Էս ինչ Աստվածը, բա խոսում են պատժից եւ այլից, կհասնենք դրան։ Աստված չի դադարում եւ չի դադարելու երբեք սիրել մարդկանց։ Հիսուսն այս ճշմարտությունը անառակ որդու առակով ներկայացրեց։ Քանիստ եք հասկանում, որ այն որդին, որ արժան էր ոչ թե սիրո, այլ պատժի ու դատապարտության, բայց հայրը նրան ընդունեց, ուղղակի ընդունեց, ինչու ընդունեց, դա հասկանալի չէր ժամանակի մարդկանց, հասկանալի չէր։ Հասկանում ես, այ մարդ, մեր տրադիցիան փոխեցիր, այդպիսի երեխային մասայաբար պետքա պատժես, որ մնացածի աչքը վախենա։ Դրանով ոչ մեկի աչքը չի վախեցել, սերն է փոխում մարդկանց։ Պողոս առաքյալն ասում է, Քրիստոսի սերը ստիպում է, որ միտքս փոխեմ եւ այսպես մտածեմ։ Ալելույա։ Եթե հասկանում եք ինչ եմ ասում, փառք տվեք Աստծուն։ Ալելույա։ Աստծո սերը անպատճառ է, պատճառ չունի, անպայման է, պայման չունի, անվերջանալի է, սահման անսահման է, սահման չունի, անփոփոխ է։ Ալելույա։ Դրա համար ես սիրում եմ այս գիրքը։ Եթե դուք ուշադրություն դարձրեցիք, ես կարդում եմ համարները, որոնք այդ մասին են խոսում։ Ամբողջ Աստվածաշունչը հենց այս է ասում, Աստված սիրում է ինձ։ Ձեռքդ կարող ես դնել քո վրա ու քեզ ասել, քո Աստվածը բարի է, քո Աստվածը սեր է ու սիրում է քեզ։ Եվ դրա մեջ դու մաս ու բաժին չունես։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ես սրան հավատում եմ ամբողջ իմ էությամբ, որովհետև գրված է Աստվածաշնչի մեջ, որովհետև ես հավատում եմ Աստվածաշնչին։ Կարդացեք Աստվածաշնչը։ Բացարձակ ճշմարտություն։ Ամեն մարդ պիտի իմանա այս մասին, ամեն մարդ պիտի ճանաչի Աստծուն, ով սեր է եւ սիրո աղբյուր, որ նրա սերը պայմանով չէ, որևէ պատճառով չէ, երբեք չի վերջանում, սահման չունի, չի փոխվում, մարդկային տրամաբանությունից վեր է, հիմնավորված չի։ Մի փորձեք հասկանալ Աստծո սերը, ուղղակի հավատացեք, որ Աստված սեր է ու սիրում է ձեզ։ Հայրը սիրում է ինձ, սա է իմ ուրախության, դիմացկանության, մոտիվացիայի հիմքը, սա է պաշտպանում ինձ մենակությունից։ Ես մենակ չեմ, հայրն ինձ հետ է ու սիրում է ինձ, թե կուզ դուք լքել եք ինձ, բայց հայրը չի լքում ինձ։ Մենակության զգացումից եմ ես դրա սրանով ապահովագրված, մերժվածությունից, դուք բոլորդ մերժել եք ինձ, ուզում եմ իմանաք, այո ես վատն եմ, բայց Աստված շարունակում է ինձ սիրել, շատ իզուր եք ինձ մերժել, հասկանում եք ինչի մասն ենք խոսում։ Ալելույա, Փառք Տիրոջը, ես դեպրեսիայի մեջ չեմ ընկնում, թեկուզ շատ վատ իրավիճակների մեջ հայտնվում եմ, դեպրեսիան ինձ չի տանջում, որովհետև այդ բացարձակ միգուցե մենակության, միգուցե մերժվածության մեջ ես գիտեմ, որ նա սիրում է ինձ։ Ալելույա։ Նաև այս իմանալը տալիս է մեծ պատասխանատվության զգացում այդ մեծ սիրո հանդեպ։ Առաջի Հովանու 4:11-ում գրված է, եթե Աստված այսպես սիրեց մեզ, մենք էլ պիտի իրար սիրենք։ Ալելույա, ալելույա։ Առաջի Հովանու 3:16-ում գրված է, սրանով ճանաչեցինք Քրիստոսի սերը, որ նա իր անձը տվեց մեզ համար, որ մենք էլ պարտավոր ենք մեր կյանքը դնել մեր եղբայրների համար։ Ինքը ընկելա, թող ինքն էլ բարձրանա, հազար անգամ ասեցի,
գնա օգնի, դու դատավոր չես։ Հազար անգամ ասեցի, այս որ Երուսաղեմը թողեց գնումա Երիքով, չգիտե որ Երիքով գնացողին այսպիսի ավազակներ են հանդիպում։ Օգնի նրան, մի վազի տաճար պաշտամունքի, օգնի նրան, հասկանում եք, մեր մարդկային այս տրամաբանությունը մեզ խանգարում է, այն քույրիկին ես չեմ սիրում, դուրս չի գալի, երբեք մի հատ ծափ չտվեց, Տեր իմ Աստված, Աստված սիրում է մեզ, և վերջ, խտրականություն չկա, ինչ որ մեկը կարող է հիմա այս պահին ես քեզ մտածելու բան եմ տալիս, Ռուբիկ եղբայր, բայց որ դու տենց ես ասում, բա չէ գրված, չի որ Հիսուս շատ էր սիրում Հովանեսին, և Հովանեսը Հիսուսի մոտ էր, և Հիսուսի կրծքին դնում էր իր գլուխը, այդպես կարող էր ուտանել աներ, բայց չարեց, ամեն, դու էլ արա, եթե դու մտածում ես, որ նրան Աստված ավելի շատ է սիրում, չէ, Աստված բոլորին հավասար է սիրում, մոտեցեք Աստուն, և նա կմոտենա ձեզ, հիմա եթե նա մոտեցել է Աստուն, իսկ դու հեռու ես դեռ, ինչու ես Աստուն մեղադրում, մոտեցի, երբ դու մոտեցար ինքը ասավ չէ, քեզ չեմ ընդունում, չկա այդպիսի բան, մոտեցեք Աստուն, և նա կմոտենա ձեզ, Աստված սիրում է բոլորիս, ալելույա, ես ուզում էի այս ուրախությամբ կիսվել ձեզ հետ, սա իմ ուրախությունն է, սա դժվարության ժամանակ, դուք չեք պատկերացնում, երբեմն դժվարության ժամանակ, երբ որ մեկը գալիս է ու իրա կարծիքով ուզում է քեզ հուսադրի, երբեմն ուզում ես ասես վարկյան առաջ, մտքիդ մեջ էլի, իհարկե կուլտուրական մարդիկ ենք, չէ՞ բան, բայց մտքիդ մեջ ասում ես, լավ կլինի սուս մնա, իսկ ավելի լավ կլինի, որ վարկյան առաջ թողես մենակ ինձ, հասկանում եք ինչ եմ խոսում, սա է գալիս մխիթարության, սա է գալիս մեզ օգնելու, Աստված սիրում է քեզ, մարդկային սերը ժամանակավորը, մարդկային սիրուց դու կարող ես հիասթափվել, քանիստ եք հիասթափվել սիրելուց, մանավանդ պատանի ժամանակ, կամ եկը որ չի հիասթափվել, սենց նայեց, հետո էլ չի նայում, և եսպես շարունակ, չխորանամ, որով հետև շատ խորը կարող եմ կնալ, փառք Տիրոջը, ես նորից ասեմ, եթե այս սերը չի ստիպում, որ մենք փոխվենք, մնացած մոտիվների փոփոխությունը կարող է լինել օգտակար, բայց ոչ մնայուն և ոչ էլ սուրբ, ալելույա, փառք Տիրոջը, շատերը մտածում են, որ Աստված սկսում է իրենց սիրել այն ժամանակ, երբ իրենք սկսում են սիրել Աստուն, բայց դա բացարձակ ճշմարտություն չի, Աստվածաշունչն ասում է, որ նա սիրեց մեզ մինչև մեր ծնվելը, անգամ նախքան այս աշխարհի ստեղծվելը, Աստծոս սերը հավիտենական է, նա միշտ սիրել է և միշտ սիրելու է, երբ մենք այս մասին տեղեկանում ենք, մենք էլ սկսում ենք նրան սիրել, որպես արձագանք, իսկ ես արդեն ասեցի Աստված չի արձագանքում, այլ Աստված ուղղակի նախաձեռնում է, Աստված մեզ սիրում է հավիտենական սիրով, ես քո մասին եմ խոսում, ինչու չուրախանաս, նաև իմ մասին եմ խոսում, ես էլ ուրախության կարիք ունեմ, ալելույա, ովքեր երեխաներ ունեցել են, հիշում են, թե ինչ զգացում են ունեցել, ես նորմալ պարագաների մասին եմ խոսում, աննորմալ իրավիճակների մասին չեմ խոսում, ինչ զգացում են ունեցել, երբ տեղեկացել են, որ իրենք երեխայի են սպասում, նրան դեռ չեն տեսել, բայց լցվում են սիրով, երազանքով, սիրում են մեկին, ում երբեք չեն տեսել, ինչու, որովհետև նրան ժառանգն է, իրենցից, իրենց մսից ու այրունից, ովը հասկանում։ Սաղմոս 139, 15-16 խոսքերը։ Իմ ոսկորները չծածկվեցին քեզանից, երբ ես ստեղծվեցի ծածուկ տեղը և ճարտարությամբ կազմվեցի երկրի խորություններում։ Քո աչքերը տեսան իմ կերպարանքը, որ անպատրաստ էր դեռ,
Եվ քո գրքում գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ դեռ նրանցից ոչ մեկը չկար։ Սիրելիներ, Աստված մեզ ստեղծել է իր պատկերով եւ նմանությամբ։ Եվ որքան ավելի Աստոսերը ամեն ստեղծվող Արարատի հանդեպ, որ ստեղծվում է իր պատկերով եւ իր նմանությամբ։ Եվ ահա այս խոսքերը Աստվածաշնչում ապացույցն են այս մտքին։ Այս տողերն ասում են, որ մեր ծնվելուց առաջ Աստված ճանաչում էր մեզ։ Հիմա դուք ասես, ես չեմ հասկանում դա։ Քո կարծիքով ես եմ հասկանում։ Բայց հավատում եմ, որովհետև Աստծո խոսքն է, որովհետև այսպես է գրված։ Մեր անհատականությունն էր ճանաչում։ Դեռ չծնված կար մեր մասին ամեն բան գրված Աստծո գրքում։ Աստված նախագծում է, հետո նոր արտադրում։ Աստված նախ մեր մասին ամեն տեղեկությունները գրում է իր գրքում, նոր հետո ծնում մեզ աշխարհ ուղարկում։ Այդպես է գրված։ Բա մարդիկ որտեղից են սովորել նախագծելը, ձեր կարծիքով։ Դեռ չծնված կար մեր մասին ամեն բան գրված Աստծո գրքում։ Նա մեր ծնվելու օրը, կյանքի տևողությունը գիտեր եւ գրեց իր գրքում։ Աստված ոչ միայն մեզ ստեղծեց այս օրերի համար, այլ այս օրերը ստեղծել է մեզ համար։ Ալելույա, ալելույա, փառք Տիրոջը։ Երեմիա 1:5-ը. «Քեզ որովայնում չկազմած, ես ընտրեցի քեզ, եւ քեզ արգանդից դուրս չեկած, ես սրբեցի քեզ, ես քեզ ազգերի մարգարե դրեցի»։ Դուք հասկանում եք ինչա գրված։ Դժվարությամբ եմ ես փորձում հասկանալ, ու շատ քիչ բան եմ հասկանում։ Դու դեռ չծնված, չկազմավորված, հայրդ ու մայրդ էլ դեռ չծնված, պապդ ու տատդ էլ դեռ չծնված, Ադամն ու եղավ, Եվան էլ դեռ չստեղծված, այս աշխարհակարգն էլ դեռ չստեղծված, ես քեզ ճանաչեցի։ Տեր իմ Աստված, հավիտենական է քո սերը։ Ես սիրում եմ քեզ, Տեր, այս սերը ինձ ստիպում է, այս սերը ինձ գերի է դարձնում, ես սիրո գերի եմ, քո սիրո գերի եմ։ Ալելույա։ Ինչ որ մեկը կասի, երևում է այս մարդը սիրո պակաս ունի, հավիտենական սիրո պակաս ունեմ ամեն օր։ Ալելույա։ Ուզում եմ իմանաս, որ եթե դու չունես այդ սիրո կարիքը, անհրաժեշտությունը, պակասը, լավ կլինի, վարկյան առաջ խնդրես Տիրոջը, որ Սուրբ Հոգու միջոցով քո սրտի մեջ լցնի այդ սերը, որովհետև Պողոս Առաքյալն ասում է, սերը մեր սրտերի մեջ լցվում է ինչպես Սուրբ Հոգու միջոցով, թող լցվի մեր սրտերի մեջ։ Ալելույա։ Սաղմոս 139:13-14-ում գրված է, «Որովհետև դու ստեղծեցիր իմ ներքին անդամները և ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում, գոհանում եմ քեզանից, որովհետև ահավոր և զարմանալի կերպով ստեղծեցիր, զարմանալի են քո գործերը և իմ անձը լավ հասկացել է»։ Հասկացել ենք մենք արդյոք, հասկանում ենք մենք արդյոք։ Թե դու մտածում ես, դե պտի ծնվեիր էլի, բա հերդ ու մերդ ամուսնացան, դու պտի ծնվեիր էլի, ուրիշ բաներ էլ կա, ուրիշ բաներ էլ է պատահում մարդկային միջամտությամբ և առանց դրա, հասկացեք ինչ եմ ասում, բայց դու ծնվեցիր, որովհետև Աստված որոշել էր, դու պիտի ծնվեիր, քո համար ծրագիր ուներ, և տիեզերքում չկա ուժ, որ Աստծո ծրագրին դեմ կանգնի։ Ալելույա։ Ես մեկի մասին պատմեմ, այդ մարդն ինքն է պատմել, ես ստեղ չի, բայց ձեզանից երևի շատերին ծանոթ, ընտանիքի չգիտեմ որ երրորդ, 10 թե 10-ից այն կողմ հերթական ծնվող սպասված երեխան ա եղել, և մայրը որոշում ա գնալ բժշկի մոտ, վերջապես գիտենք, չէ, հետո ոնց պիտի պահենք, և բժիշկը սկսում ա գործողությունը, գյուղում են ապրելուց լինում, գյուղական մի հիվանդանոցում, ինչ որ գործողություններ արած, երբ որ շատ
ով է, չգիտեմ, ցավա զրկելու կամ նարկոզ կամ չգիտեմ ինչ, որոշ գործողություններ անելուց հետո այսինքն շատ խիստ ցավ ազգում ու վերակենում ու փախտում։ Այս բժիշկն ասում է. Տիկին, տիկին, դե դուր ես գնում։ Ինչ որ բաներ կտրել են։ Անցնում ժամանակ։ Այս մարդը եղբայր էր, մեր եղբայրն էր, ծնվում առողջ, առանց որևէ մի բան կտրված։ Դուք հասկանում եք, Աստծո ծրագրի դեմ ոչ ոք չի կարող կանգնել, Աստծո սերն անսահման է ամեն տեղ, ամեն պատճառում։ Ալելույա։ Սա մեր արարչի զարմանալի գործն է։ Տարիներ առաջ Ալեքսանդր Սիրասանունով մեկը, ով մաթեմատիկոս էր և մաթեմատիկայի անվանի դոկտոր, նկարահանեց մի տեսանյութ, իհարկե իր ուսումնասիրությունների հիման վրա, երեխայի զարգացման և ստեղծելու մասին։ Դուք կարող եք այդպիսի բաներ հիմա համացանցում շատ գտնել, որի համար էլ արժանացավ Նոբելյան մրցանակի։ Այդ տեսագրությունը սկսվում է նկարագրելով առաջին հյուսվածքի կիսվելը, սրտի կազմավորվելը ընդամենը 20 օրում, ձերքերի և ոտքերի զարգանալը ընդամենը 32 օրում, 32 օրվա ընթացքում, աչքերի, քթի, ականջի զարգանալը և կազմավորվելը ընդամենը 52 օրում։ Հիացած իր բացահայտումով նա գրում է, որ սա մարդկային մտքից վեր բան է, սա մեծ խորհուրդ է։ Ալելույա։ Առաջի հյուսվածքը կիսվելուց հետո, 22 օր, 20 օր հետո, արդեն սիրտ է բաբախում, սիրտ։ Ալելույա։ Ալելույա։ Քո սիրտն էլ այդպես բաբախեց։ Եթե ինչ-որ մեկը իր սրտի տակ էլի բաբախող սիրտ ա կրում, ուրեմն իմացի, արդեն կիսվել ա հյուսվածքը և արդեն կազմավորվել ա սիրտը։ Ալելույա, փառք Տիրոջը զարմանալի կերպով ստեղծեց իմ Աստվածը ինձ և ձեզ։ Աստված այս ամենը ստեղծում է մեծ սիրով և մեծ ուրախությունով։ Ալելույա, այնպես չի, որ ինա զինադ մի կերպ, մեծ սիրով, այդպես ագրված, փափագելով ծնեց մեզ, փափագելով ծնեց մեզ, ասում է ավետարանը, Սաղմոս 139:16, քո աչքերը տեսան իմ կերպարանքը, որ անպատրաստ էր դեռ, և քո գրքում գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ դեռ նրանցից ոչ մեկը չկար։ Սա Աստծո պատասխանն է նրանց, ովքեր չեն ընդունում, որ մայրական որովայնում անհատականություն է, անձ է, բնավորությամբ, նպատակով։ Ժամանակին դեր հին հույները և հին ռոմացիները քննարկում էին, երեխան որ տարիքից է դառնում անհատականություն, էլ չեն խոսում որովայնի հետ, ներ որովայնական շրջանի մասին։ Երբ որ կիսվում է առաջի բջիջը, առաջի հյուսվածքը, կազմավորվում է անհատականությունը և վերջ։ Թող մնացածը հասկանան, թե դրանից հետո ցանկացած միջամտություն, միջամտություն է անհատականության դեմ, ավելին սպանություն է անհատականության։ Վարվեք ինչպես ուզում եք, բայց ես կվախենայի։ Մինչև մեր կազմավորվել Աստված տեսավ մեզ, սիրեց մեզ, ուրախացավ մեզ համար։ Ալելույա, փառք Տիրոջը, մոր որովայնում բեղմնավորված երեխան անհատականություն է, ճանաչված և սիրված Աստծո կողմից։ Աստված ամեն նոր ձևավորվող անհատի համար, ով կյանք ունի, հոգ է տանում, այնպես կարծես թե նա միակն է ամբողջ աշխարհում։ Դու մտածում ես 10-րդ երեխայի մասին, բայց Աստված 10-րդ, 100-րդ, միլիարդ, 100 միլիարդ երրորդ երեխային վերաբերվում այնպես, ինչպես կարծես, թե ինքը միակն է ամբողջ աշխարհում։ Երեմիա 1:5, քեզ որովայնում չծեղ
չկազմած ես ընտրեցի քեզ։ Քեզ արգանդից դեռ դուր չեկած սրբեցի քեզ։ Ես քեզ ազգերի մարգարե դրեցի։ 4 բան է ասում։ Առաջինը, ես քեզ կազմավորեցի։ Կազմավորողն Աստված է։ 1. Ես քեզ ճանաչեցի դեռ չկազմավորված, որովհետև քո տվյալները կար իմ գրքում։ 3. Ես սրբեցի քեզ։ Ինչի համար? Ազգերի մարգարե լինելու համար։ Ալելույա, փառք Տիրոջը։ Երեմիան դեռ չկազմավորված, դեռ չծնված, Աստված ճանաչում էր նրան, սրբել էր նրան, մարգարե էր կարգել նրան։ Ձեր կարծիքով ես պատահական եմ այստեղ հայտնվել, կամ դու պատահական ես այստեղ։ Ծննդոց առաջի գլխի 26-27 համարում գրված է. Եվ Աստված ասեց. Մեր պատկերով և մեր նմանությամբ մարդ արարենք, որպեսի իշխի ծովի ձկների, երկնքի թռչունների, անասունների ու ամբողջ երկրի վրա և երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եվեք ստեղծեց նրան։ Իսկ Հրոմացի 8:29-ում գրված է, որովհետև նրանից, որ նախապես գիտեր, նախասահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինել, որ նա անդրանիկը լինի շատ եղբայրների մեջ։ Ալելույա։ Աստված նախասահմանություն ունի իմ քեզ համար, որ իր անդրանիկ որդու նման լինենք։ Մինչև մեր ծնվելը Աստված գիտեր նաև մեր ժառանգության մասին։ Ես դեռ ծնված չէի, լավ, սկսեմ ավելի վերևից, ծնողներս դեռ ծնված չէին, Աստված իրան ժառանգություն էր տվել 7 տղաներից մեկը, Ռուբիկ անունով, պետքա ծառա լինի, Աստծո ծառա, ալելույա։ Նաև, որ 5 երեխա պետքա ունենան, թորների թիվը առաջում 11-ն է, բայց ձգտում է շարունակության, փառք Տիրոջը։ Ես չգիտեմ, բայց Աստված գիտի, թե քանի ծորնիկներ հետո կծնվեն, Աստված գիտի, ալելույա, փառք Տիրոջը։ Հիմա խոստացածս շատ կարճ փորձեմ 5 րոպեում ավարտել, ուզում եմ վերջացնել Աստծո սիրո և Աստծո դասիրակության մասին մի քանի մտքեր ասելով, որովհետև կարող էր հանկարծ այն տպավորությունը լինել, ինչ ուզում եք արեք, մեկ Աստված սիրում է, եթե Աստված սիրում է, էլ ինչ եք ուզում, ուշադիր եղեք, որպիսի այն տպավորությունը չձևավորվի, որ մեր ապրած կյանքը, մեր վարքը ոչ մի նշանակություն չունեն, ես ուզում եմ շարունակելով խոսել 2 կարևոր պահի մասին։ Առաջինը, պատահում է այնպես, որ մարդու հետ ինչ-որ վատ բան է տեղի ունենում, օրինակ, ինձ հետ, քեզ հետ, եթե տեղի չի ունեցել, փառք Աստծո, բայց պատահում են, և մարդը սկսում է մտածել, ինչու ինձ հետ պատահեց, սրան մենք չենք սպասում, չենք հավատում, որ սա կարող էր մեզ հետ պատահել։ Երկրորդ պահը, երբ մարդն ինքը վատ արարք է անում, վատ է վարվում և սկսվում է հետևյալ մտքերը, առաջինի հետ կապված ասեմ, եթե մենք մտածում ենք, քանի որ մեզ հետ վատ բան է տեղի ունեցել, ուրեմն Աստված չի սիրում մեզ, թե չէ ինչու հենց ինձ հետ պիտի կատարվեր այս, դա ցույց է տալիս, որ մենք լավ ծանոթ չենք Աստվածաշնչին, Աստված երբեք չի ասել, որ մեզ հետ վատ բան չի պատահելու այստեղ, որտեղ եք կարդացել, Հիսուսն ասում էր, բարի Աստված ձեր հայրը, որ երկնքում է, անձրևը տեղացնում է արդարների և մեղավորների վրա, արևը ծակեցնում է չարերի և բարիների վրա, ամեն, ամեն, թե չէ գիտեք ինչ, մի բան պետք ա լիներ, տրապինկա պետք ա, չգիտեմ, նեղ ճանապարհ պետք ա լիներ, որ արդարները գնային, այնտեղ արև լիներ, իսկ կողքը ամբարիշները գնային, բարի Աստված, սիրող Աստված, այդպիսի անարդարություն չէր կարող թույլ տալ։
Արևը բոլորինը հավասար, որովհետև Աստծո սերը բոլորինա վերաբերվում։ Անձրևը բոլորինը հավասար, որովհետև թե օրհնությունը բոլորինա կապ չունի։ Երբեք մեզ չի ասել, որ վատ բան չի պատահելու, քանի որ մենք ապրում ենք աշխարհում, որը գտնվում է չարի մեջ։ Առաջին Հովհաննես 5-րդ գլխում է գրված այս մասին։ Ես արդեն ասեցի, արևը եւ անձրևը բոլորի համար է։ Իսկ Հիսուսն ասում էր, որ աշխարհի մեջ նեղություն կունենաք։ Ալելույա։ Այսինքն, եթե հայտնվել եք մի իրավիճակի մեջ, որ ձեզ համար ցանկալի չի, դա չի նշանակում, որ Աստված դադարել է ձեր նկատմամբ իր առատ սերն ունենալ։ Դա բոլորովին դա չի նշանակում։ Աստված ուղղակի խոստանում է, որ մեզ մենակ չի թողնի, մեզ հետ կլինի, թե ջրերից անցնելուց, թե կրակից անցնելիս։ Ամեն։ Անգամ Սաղմոս 2-ն ասում է, սա մեր Աստվածը այն Աստվածն է, որ մեզ մինչև մահ պիտի առաջնորդի։ Բա մահվանից հետո ով մեզ պետք է դիմավորի։ Նույն Աստվածը, սիրող Աստվածը, որովհետև նա հավիտենական սիրով սիրեց մեզ։ Ալելույա։ Հիմա անցնենք երկրորդ պահին։ Իսկ երբ մարդիկ ասում են, որ իրենք էլ չեն զգում, որ Աստված իրենց սիրում է, որովհետև շատ չար բաներ են արել, նրանց էլ Աստվածաշունչն ասում է, որ Աստված չի դադարում մեզ սիրել ոչ մի պարագայում։ 2 Տիմոթեոս 2:13-ում գրված է. «Եվ եթե չհավատանք, նա հավատարիմ կմնա, իր անձը չի կարող ուրանալ»։ Ասա, Աստված չի կարող իր էությունը, իր անձը ուրանալ։ Աստված չի կարող ուրիշ կերպ դառնալ, որովհետև Աստված սեր է։ Ալելույա։ Երբ Ադամն ու Եվան մեղանչեցին Եդեմի պարտեզում, խախտելով միակ սահմանափակումը, Աստված նրանց չպատժեց իրենց արածի համար, և Աստված պատժեց իրենց արածի համար, բայց Աստված չդադարեց նրանց սիրելուց։ Պատժեց, ասա պատիժ։ Եբրայցից թուղթն ասում է, այն հայրը, որ սիրում է իր որդուն, պատժում է։ Ամեն։ Եվ շարունակում է ասել, եթե պատժին համբերենք, եթե համբերենք, ուրեմն կա հոր պատիժը, եթե պատիժ չկա, ուրեմն խորթ ենք։ Ալելույա։ Ով երեխա ունի ու իրան երբեք չի պատժել, ոմանք գլուխ են գովում, ես իմ երեխուն երբեք չեմ պատժել։ Եվ իսկապես նորմալ երեխա է մեծացել։ Ամեն սիրող հայր իր երեխային դաստիարակում է, ոչ թե սպանելու համար, ոչ թե սիրո բացակայության համար։ Իհարկե հիմա ամեն ինչ էլ կա, այդ բարկությունը երեխու գլխին թափելը եւ այլ եւ այլ, ամեն ինչ կա, բայց դա նորմալը չի։ Նորմալ պարագայում հայրը պատժումը եւ հետարքիրը հոր սիրտն ավելի շատ ցավում այդ պատժելու ժամանակ, թե երեխայի փափուկ տեղը, ես չգիտեմ։ Աստված չդադարեց սիրել Նոին, երբ այդքան հոգատարությամբ ազատեց Նոին և նրա ընտանիքին, փրկելով ամբողջ մարդկությանը կործանած ջրհեղեղից, դրանից հետո հարբեց և մերկացավ։ Նոին իր արածի համար պատժվեց, բայց Աստված շարունակեց նրան սիրել։ Վատ բան ես արել, կարող է պատժվես, բայց սերը չի դադարելու, բայց չես մերժվելու, որովհետև քո Աստվածը, քո հայրը սիրում է քեզ։ Ալելույա։ Աստված չդադարեց սիրել Աբրահամին, և սովի ժամանակ չվստահելով Աստծո ապահովությանը, Աստծո հոգատարությանը, և այդ հոգատարության երկրից վեր կացավ ու գնաց Եգիպտոս, որտեղ էլ հայտնվեց եգիպտացի Հագարը, և չսպասելով Աստծո ժամանակին, որոշեց լուծել Աստծո խոստացած սերնդի հարցը, այդպիսով թշնամություն բերելով իր երկու սերունդների մեջ, որը շարունակվում է մինչև այսօր, հենց այսօր, հենց այսօր։ Նաև ստեց իր կնոջ Սառայի համար, թե նա իր քույրն է։ Աստված դրանից հետո չդադարեց Աբրահամին
սիրել։ Թեկուս այո, Աբրահամի արածը մինչև այսօր իր դեմը։ Ես հավատում եմ, որ Աբրահամը մինչև հիմա փոշմանում է, ամեն օր փոշմանում է, ամեն օր երկնքում փոշմանում է իր արածի համար, որ իր սերունդները իրար են կոտորում հազարներով, տասնյակ հազարներով, պատմության ընթացքում միգուցե միլիոններով։ Ովքեր են այսօր կռվում? Աբրահամի, Իսմայելն ու Իսահակը։ Դավիթը շատ ծանր հանցանքներ թույլ տվեց, հատկապես Ուրիայի սպանության և նրա կնոջը տիրանալու գործում։ Աստված, Աստուն չվստահեց և բանակը հաշվեց, և նաև ուրիշ շատ բաներ արեց, որ պիտի չաներ, բայց Աստված չդադարեց Դավիթին սիրել, թեև խիստ պատժեց նրան, խիստ պատժեց նրան։ Հովնանի պատմությունը հիշենք, որ մեկ երկու շաբաթ առաջ ենք այդ մասին խոսել, որ նրա անհնազանդությունը, ըմբոստությունը, Աստու երեսից փախչելը իր հետևանքներն ունեցավ, բայց նրան երկրորդ շանսը տվեց, ցույց տալով իր սերը, ուղարկեց, որ այն քարոզությունը, որ պիտի քարոզի, և պատմության ամենամեծ արտնությունը, որ պիտի տեղի ունենա, տեղի ունենա։ Եվ այսօր մենք խոսում ենք պատմության ամենամեծ արտնության մասին, տալով, կապելով այդ արտնությունը Հովնանի անվան հետ։ Փառք Տիրոջը, Տերը չդադարեց դրանով նրան սիրել, չդադարեց։ Վերջացնելով ուզում եմ նորից շեշտել, որ շատ է կարևոր մեր բարի վարքը, մեր սուրբ կյանքը, դրանց համար իսկապես մեծ վարձք կա, բայց նրանց դրանց պատճառով չի, որ Աստված սիրում կամ դադարում է սիրել մարդկանց։ Աստված սխալների համար պատժում է, դասիրակում է, ինչպես սիրող հայր իր զավակներին, և հաճախ իր սերը ցույց է տալիս իր դասիրակությամբ, ցույց տալով, որ ինքը սիրող հայր է։ Եվ իսկ ինչ ասենք վերջում Պետրոսի մասին, ով երեք անգամ երդումով ուրացավ փրկչին ասելով, թե նրան չի ճանաչում, արդյոք դրանից հետո Տերը դադարեց նրան սիրել։ Սիրելի ուրացող, մոռացող, անհնազան, Աստված չի դադարել քեզ սիրել, բայց դադարի ուրանալուց, ինչպես Պետրոսը, Պետրոս, Հովնանի, Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ, արածեցրու իմ գառներին, ալելույա, ամեն, վերադարձի, վերադարձի, հայրը սպասում է քեզ տանը, վերադարձի, նա սպասում է քո ճանապարհին, վերադարձի, որովհետև քեզ սիրում է, նրան անպատվեցիր, անարգեցիր, հարստությունը մսխեցիր, բայց դրանից հորսերը չպակասեց, ալելույա, փառք Տիրոջը սրա համար,